ծառայություն է կատարում այդ օրերին անկեղծորեն ասում եմ այդ օրերին մենք ունեինք նաև մի շարք այլ դեպքեր որոնց ընթացքում ոստիկանությունը իր ամենօրյա գործառույթներն էր իրականացնում ուժեղացված ծառայության մասին մասերով իհարկե որտեղ մենք ունենք հատուկ միջոցառումների ցանկ որոնք կոնկրետ հանցագործությունների դեպքում կամ արդեն իսկ կատարված հանցագործության դեպքերով երբ որ հանցագործները հայտնի են բայց դիմել են փախուստի մենք կիրառում ենք մեր այդ տարբերակները ինչ վերաբերվում է այ ձեր հարցում էլ դուք որ հնչացրեցիք նոյեմբերի 25-ի գիտեք ինչ դրա մասին շատ է խոսվելու ասվել ես ինձ համարում եմ շատ լուրջ մարդ եւ ավելին քան դուք գիտեք չեմ մանրամասնելու այն պարզ պատճառով որ նախաքննություն է գնում անմեղության կանխավարկածնել հաշվի առնենք եւ նախաքննության գաղտնիություն առավել եւս Եվ նախաքննությունն էլ իրականացնում են մեր գործընկերները բավականին պրոֆեսիոնալ։ Ոստիկանությունը իր մասով ընդամենը կարող է ասել հետևյալը. միշտ պատրաստ է ցանկացած գործի, այդ թվում մեր երկրի համար շատ կարևորություն ունեցող այս գործով օպերատիվ ուղեկցումը ապահովելու։ Հանրային միջոցառումները բնականաբար շարունակվում են, եւ պատշաճ ժամկետներում արդեն իսկ նախաքննություն իրականացնող մարմինը տվյալ դեպքում ազգային անվտանգության ծառայության քնչական վարձունը պատշաճ ժամկետներում պատշաճ կարգով ձեզ կտեղեկացնի եւ անհրաժեշտ ինֆորմացիա կտա։ Իրենց համենայն դեպս միջև է սպա տված բոլոր ինֆորմացիան ստույգ ու հստակ են, իսկ հանրային ընկալման մասով գիտեք ինչ, երբեմն մենք շատ հետաքրքիր տեսահոլովակներ ունենք, որոնք մեր հասարակության հետ կապերի եւ լրատվության վարձունը տարածում է։ Քաղաքացին ամենաուսուցողական օրինակներից մեկը քաղաքացին երբեմն ականատես է լինում որ հարևանի տնից բնակ գողություն է կատարում հասարակ սովորական դեպք բնակարանային գողություն երբեք չի մոտենում ոստիկանությանը եւ ասում գիտեք ինչ բնակարանային գողություն կատարող այսիշներ կամ այնիշներ կամ ինչ որ կերպ ինֆորմացիան մեզ հասցնելու բայց եթե որ իրա բնակարանած են գողություն կատարում աղմուկ է բարձրացնում էլ չասեն ինչ աշչյանի Հիմա մեր ժողովուրդը այդպես է վերաբերվում ամեն ինչին։ Այս դեպքին էլ փորձեցին այդպես վերաբերվել, բայց հետո գոնե ընթացքում հասկացան, որ չարաչար սխալվել են։ Դեռ ընթացքում բավականին լուրջ առիթներ կունենան իրենք հասկանալու համար, թե ինչ աղետ է կանխարգելվել, խափանվել։ Իսկ դրանից հետո արդեն մնացածը թողում եմ իրենց դատին։ Սարսափելին գիտեք, որներ էս ամեն ինչի մեջ, որ մի քանի վայ մասնագետներ հայտնվեցին։ Վայ մասնագետներ, նախկինում այս կամ այն պաշտոն զբաղացրած եւ մեղմ ասած սկսեցին վայրահաչոցները ամոթ իրենց բոլորին եւ փառք ու պատիվ են տղաներին, ովքեր բարեհաջող վնասազերծեցին այս խումբը եւ այսօր էլ դեռ շարունակում են աշխատանքները, այսինքն օպերատիվ, հետախուզական եւ քնչական միջոցառումները։ Ես կարծում եմ, որ մի խումբ է վնասազերծվել, որը շատ լուրջ հանցագործություններ էր նախապատրաստել, առանձնապես ծանր հանցագործություններ։ Գողություններ, չէ, գողություններ անողները ռազմամթերքի նման քանակություն չէին կուտակում։ Անդեր իրանք 3 վրանի կամ 13 վրանի չափով տնակ են դրել։ Եթե վրանն է ձեզ անհանգստացնում, մեր վրանագետը պարոն Քոչարյանն է։ Խնդրեմ հիմա անդրաժետ պարզաբանում կտա, խնդրեմ։ Ես ընդհանրապես մի պարզաբանում տամ, որպես վրանագետ։ Ուրեմն նախ իրազեկման պայմանների մեջ վրանի մասին խոս չի եղել սկզբնապես, երբ որ կազմակերպիչները դիմել են հավաքի կազմակերպման համար եւ այդ իրազեկումները ընդունվել են իգիտություն։ Երկրորդ քաղաքապետարանի որոշմամբ, քաղաքապետի որոշմամբ վրանի տեղադրումը մերժվել է ինքնուրույն ունենալով մշակույթի նախարարի եզրակացությունը կամ կարծիքը։ Այսինքն վրանների չտեղադրելու պահանջը ոստիկանության կողմից իրավաչապում բխում է օրենքից եւ քաղաքապետի որոշումից։ Այլ հարցեր եթե չկան